Երբեք չէի սպասել։ Շատ մեծ երազանքը կատարվեց։ Չէի էլ պատկերացնում, որ կգամ։ Նոր կոչում, նոր զբաղմունք, նոր պաստոն։ Ինչ փոխվեց այն մարդկանց կյանքում, որոնք 365 օր զբաղվում են իրենց սիրելի գործով։ Ես սիրում եմ թրմել թեյ և իմ հյուրերին հյուրասիրել թեյով։ Ռիտա Մարտիրոսյանի տանը թեյ խմելը պարտադիր է, բազմագույն, համեղ և օգտակար թեյաբույսերի աշխարը նախկին մանկավարժը 6 տարի առաջ բացահայտեց։ Երևանից տեղափոխվեց Գեղարդ, սեփական գործը հիմնեց։ Օր-օրի զարգացող բիզնեսի համար շրջադարձային եղավ այս տարվա սեպտեմբերի 21-ը։ Ռիտա Մարտիրոսյանը մեր ժամանակների հերոս ճանաչվեց։ Շփոթվեցի շատ, այդ պահին չեմ կարող նկարագրել իմ երջանկությունը, իմ ուրախությունը։ Ուզմունքը չլքեց մի ամբողջ գիշեր, և այդ մեկ մարդը դու ես, գրությամբ վարչապետի պարտավորեցնող մրցանակը նոր բիզնես գաղափար առաջ բերեց։ Հենց այդ նույն օրը, չքնելով, ես մտածեցի, որ պետք է ստեղծեմ նոր արտադրանք։ Հաջորդ օրվան սկսեցի մրգային լավաշների պատրաստումը։ Կառավարության խրախուսման շնորհիվ այս տարի հասցրել են նաև թեյերի ու ջրերի արտադրա մասն առանձնացնել, արտադրանքն ավելի որակյալ դարձնելով։ 2020-ի բիզնես ծրագրերը ևս հավակնոտ են, ստեղծել էկոտարածք զբոսաշրջիկների համար։ Միքայելը կառավարություն եկավ անձամբ վարչապետի հրավերով։ Նա Գյումրիում տնակային ավանի մի հատվածը մաքրել էր աղբից ու ծարտ ընկել։ Զրույցում պատմեց, ճագար է պահում։ Տուն հասնելուն պես զանգ ստացավ։ Վարչապետը մեր ժամանակների հերոսը հաղորդաշարից հայտնի ճագարաբույց Դավիթ Դավթյանին հորդորել էր օգնել Միքայելին հոբին բիզնեսի վերածել։ Դավիթի հետ կապը միշտ կա։ Նա ինչ խնդիր լինում է կախված ճագարների հետ, ես իրեն եմ դիմում անընդհատ, իր մոտ գնացել եմ մի 2-3 անգամ փորձերի, կոնսուլտացիայի։ Օրական 2-ից 3 ժամ դասերից հետո Միքայելը Կալիֆոռնիական 8 ճագարների մոտ է անցկացնում, կերակրում է, խնամում, պատրաստ է ոգեշնչել ուրիշներին։ Կարող եմ Շիրակի մարզում, եթե կան երեխաներ, ովքեր կցանկանան, իմ գիտելիկը կիսել նրանց հետ։ Փոքրիկ ֆերմերը մեծ բիզնեսի երազանք ունի։ Ընտանիքում էլ հավատում են տան փոքրիկ բիզնեսմենին Քաջալերում։ Սարգսյանների կրտսեր նորարարը Գարնանը պատրաստվում է ճագարների գոմախպից պարարտանյութ ստանալ։ Հիմա միջազգային փորձն է ուսումնասիրում։ Մոտ 3 ամիս է արդեն սա իմ աշխատասենյակն է։ Կալավանը զբոսաշրջային ակտիվ կենտրոն դարձրած Ռոբերտ Խուկասյանը վարչապետի խորհրդական դառնալու առաջարկ ստացավ հենց գյուղում։ Արդեն մի քանի ամիս է պատուհանից Կալավանի բնապատկերները չեն երևում, փոխարենը նոր հեռանկարներ են նշմարվում, թե ինչպես մյուս համայնքներն էլ Կալավանի նման գրավիչ դարձնել։ Կալավանում մեկ դեմ էին գնացել բոլորին, այսինքն առհամարված գյուղը ինքնուրույն սկսեց զարգանալ, բայց այն բոլոր խնդիրները, որոնցով մենք բախվել ենք Կալավանում, հիմա այստեղից մենք պիտի վերացնենք այդ խնդիրը եւ հնարավորություն տանք, որ գյուղերը զարգանան։ Գրասենյակային աշխատանքը դեռ խորթ է։ Այս պաշտոնում հիմնական ժամանակն անցկացրել է մարզերում, տեղում առաջին ձեռքից ծանոթացել է մեր գյուղերի խնդիրներին։ Հայաստանում չկա գյուղ, որը չկարողանա ինքնուրույն զարգանալ։ Ուրիշ բան է, երբ որ իրեն աջակցեն, որ արագ զարգանա ժամանակի առումով, բայց ինքնուրույն հաստատ կարող են զարգանալ։ 2020-ը Ռոբերտ Խուկասյանն ավելի շատ գրասենյակում կանցկացնի, տեսածը, հավաքագրածը պետք է համայնքների համար զարգացման ռազմավարության վերածի։ Վստահ է, յուրաքանչյուր գյուղ ունի իր չբացահայտված հարստությունը, հիմա բացահայտելու ժամանակն է։